Վանաձորում գործող Gloria Car-ի ֆաբրիկան այսօր աշխատում է իր ողջ հզորությամբ։ Պատվերների պակաս չունեն, բայց դեռևս դժվարանում են դրանք վերակնքել։ Պատճառը եվրոյի կուրսի կտրուկ անկումն է։ Եվրոպացիները չեն ուզում բարձրացնել գները, ասում են, ձեր եվրոն նվազել է։ Դե բնականաբար եվրոն, ասենք, Եվրոպայում 25%-ով չի նվազել, դոլարի համար միսին 8%-ով է նվազել ընդամենը, կամ 6-նույնիք կարելի ասել։ Նրանք ասում են, լավ, համաձայնենք 6% բարձրացնենք, բայց դե մեր մոտ դրամը արժևորվել է եվրոյի համար 25%։ Տեքստիլ արդյունաբերության շահութաբերությունը ցածր է, այն չի կարելի համեմատել այլ բիզնեսների հետ, նշում է ֆաբրիկայի տնօրենը։ Եթե բալանսով նայեք, մեր մոտ մաքսիմում 10%, 8% կարող լինի, մաքսիմում 11% է, բայց դե մեր գները արդեն, եթե եվրոպացին նույնիսկ 6%-ով բարձրացնի էլ, մինուս հանենք մեր 25% դրամի արժևորումը, ոնց դուսա գալիս, որ մեզ 19-20% մենք կորցնում ենք, որովհետև այդ օգուտը չունենք էլ այս պահին։ Մինչ օրս աշխատել են հիմնականում եվրոպական պատվիրատուների հետ՝ Իտալիա, Գերմանիա, Ավստրիա, այժմ կապված ռուսական ռուբլու փոխարժեքի հետ փորձում են պայմանագրեր կնքել նաև Ռուսաստանի Դաշնության հետ, բայց այստեղ էլ պատվերների քանակի հետ կապված խնդիրներ կան։ Եվրոպացին միան մոդելը բերում ասմա 20,000-ից կարեք, 30,000-ից 5-6 ամիս, ռուսները 100-ից 200-ից։ Ֆաբրիկայի տնօրինությունը փորձում է մեղմել իրավիճակը, որպեսզի նշված խնդիրները լրջորեն չանդրադառնան աշխատողների գրպանի վրա։ Քանի որ ֆաբրիկայի գործատուները արդ երկրից են, եվրոյի փոխարժեքի տատանման հետ նվազեց նաև աշխատողների աշխատավարձը, բայց ղեկավարությունը փորձեց որոշակի բալանսը պահել, որպեսզի աշխատողները շատ չզգան այդ տատանում, այդ տարբերությունը։ Ունենք ճգնաժամ, ունենք աշխատավարձերի իջացում կախված եվրոյի կուրսի տատանումներից։ Մենք ամբողջ Վանաձորում մենակ էս մի կարի ֆաբրիկան ենք, որ չաշխատենք ոնց ապրենք։ Մի ամբողջ Վանաձոր ագրեթե կերակրվում այս ֆաբրիկայով, այո, նաև կողքի գյուղերը։ Բագրատ Դարփինյանը նշում է, որ գնահատելով իրավիճակը դեռևս ամիսներ առաջ իրենք եվրոպացի պատվիրատուներին ծանուցել են, որ եվրոյի կուրսի նման անկայուն իրավիճակի հետ կապված հնարավոր է, որ խզեն պայմանագրերը, սեպտեմբերին լրանում են այդ ժամկետները։ Տուպիկային իրավիճակա, մի փորձում ենք դուրս գանք, չգիտեմ ինչքան, ինչ վնասներով դուրս գանք, ինչ կորուստներով դուրս կգանք։ Եվրոպացիներն իրենց հերթին առաջարկել են կրճատել կոմունալ ծախսերը, վերանայել աշխատավարձերը, բայց ֆաբրիկայի տնօրինությունը նշում է, որ այստեղ միշտ էլ աշխատել են նման խնայողություններով և այժմ փորձում են իրավիճակից դուրս գալու ելքեր գտնել։ Ես հանգիստ մնացող մարդ չեմ, ես անընդհատ պրպտումներ, հիմա պետք է ռիսկերը բաժանենք մասերի, մի մասը Եվրոպայից վերցնենք, մի մասը Ռուսաստանից վերցնենք, մի մասն է մենք մեր շուկան ստեղծենք, վաճառենք։ Միք հեռուստանգերություն ռեգիոն 5+ համար։